ještě mám skoro důvod, če jde mě tato drama si. Nici jen zpětka arama mě cac nedí mě děkon. Nici pětka o mě nič sens gnaš. Men pětka mě tacenk. Te jim čen kánu, bez če mě žámanak čunenk mě tacenu mě zbahvacenk. Ես չգիտեմ ոնց եմ հավատացել մի մարդու, ով թքած ունի իմ վրա, ում համար մեկը կսպանեն ինձ թե չէ։ Ռոզ, ի՞նչ է եղել։ Ինչ պետք է լինի, եկել էի հանգիստ աշխատելու տանը, բայց չի ստացվում, ոնց տեսնում ես, չի ստացվում։ Ռոզ, ասա։ Ասել էիր, որ ոչ մի բան չասեմ, բայց ոնց նայում եմ, պետք ասեմ։ Ինչ վրույրն էր զանգել։ Դավ! Դավ, լսում ես? Պահե! Պատվից առավել, այսօր, Armenia TV-ի եթերում։